Հայաստանի վաստակավոր արտիստ Մկրտիչ Արզումանյանի կարիերայի զարգացումն ամբողջ երկրի աչքի առաջ է տեղի ունեցել։ Նրա մասնակցությամբ աշխատանքները մեծ ճանաչում են ունեցել և քննարկված են դարձել։ Ինչը կստիպի ձեզ լքել Հայաստանը, հարցին Մկրտիչ Արզումանյանն իր հարցազրույցներից մեկում ասել է. «Վերջերս ֆիքսեցի հստակ մի բան, որ չեմ կարող գնալ, որովհետև սրանով եմ ապրում ու կցանկանամ ստեղծվեն բոլոր հնարավորությունները, որ գոնե արտագաղթողներ այլևս չլինեն, իսկ ես էլ կլարեմ բոլոր ուժերս, որպեսզի մաքսիմալ ժպիտ ու ուրախություն պարգևեմ հանդիսատեսիս, չեմ պատրաստվում գնալ»։ Հայ կինոյի օրը ապրիլի 16-ին անցկացվեց Հայկական ազգային կինոակադեմիայի Անահիտ 4-րդ մրցանակաբաշխությունը, որին ներկա էր Մկրտիչ Արզումանյանն իր զավակների հետ։ Ի տարբերություն դստեր Սուսանայի, Ալեքսանդրն արդեն հասցրել է հայրիկի հետ նկարահանվել բազմաթիվ նախագծերում։ Մկրտիչ Արզումանյանի դուստրն իսկական գեղեցկուհի է։ Դերասանն իր հարցազրույցներից մեկում խոստովանել է, որ շատ քիչ ժամանակ է անցկացնում ընտանիքի հետ։ «Ամեն օրն աշխատանքային է, հատուկ հանգստանալու ժամանակ չունեմ, նախագծերի սկզբնական շրջանում նույնիսկ զարմանում եմ, թե ինչպես եմ դիմանում մի քանի գիշեր չքնելով, եթե հանգստանաս ոչինչ առաջ չի գնա, գործընկերներդ էլ կնայեն քեզ ու կթուլանան, հատկապես թատրոնի հետ կապված բազմաթիվ լավ մտքեր կան և ինչքան էլ հոգնում եմ, ինձ լիարժեք հարմարավետ եմ զգում, որովհետև անկեղծ ու լավ տեղ է, հանդիսատեսի հետ շփմանը շատ եմ սովորել»։ Ինչպես էիք կարողանում այդքան տարատեսակ մասնագիտությունների ու բնավորությունների մարդկանց մարմնավորել ու հնարավորինս չկրկնել։ Անդադար մտածում էինք և հորինում, որոշ բաներ հիմա էլ նայելիս ուրախանում եմ, որ կարողացել եմ ստանալ կերպարը, որոշների դեպքում մտածում եմ լրիվ ուրախների հնարամիտների ակումբի ոճով են։ Պարզապես այդ արագության և ծավալի մեջ ամեն ինչ չէր կարող հաջողվել, թեև այն ժամանակ դա դեռ խաղալ էինք համարում։ Բայց հիմա, երբ ավելի եմ խորացել այս ոլորտում, հասկանում եմ, որ բնավ էլ այդպես չէր, երբ ներկայացումից առաջ չես քնում ու չես պատկերացնում, թե ինչպես կերպարիդ ներքին աշխարհին հասնես, այդ ժամանակ ես գիտակցում էի, թե դեռ խաղալը որն է, իսկ ես գնում էի նկարահանման ու 3 կերպար ունեի՝ գայիշնիկ, բժիշկ, ծերունի։ Ունեք սիրելի կարգիններ, մի քանիսն են երթուղային տաքսու վարորդները, որ հավաքված նարդի են խաղում, ոնց ես ռազմիկի հատվածը Լյուդվիկը շատ կան, որ հաջողվել են ու սիրվել։ Երբ Հայկ Մարությանի և ձեր ճանապարհները բաժանվեցին ու սկսեցիք առանձին աշխատել, չէիք կարոտում այն ժամանակները։ Երկար ժամանակ շփում չկար ու վերականգնվեց միայն տարիներ անց, և այդ լարվածությունը վերացավ, ես իմ ճանապարհով եմ գնում, նա էլ իրեն հետաքրքրող։ Հնարավոր չէ հաղորդման հոբելյանական տարում որոշեք միասին նոր բան նկարել։ Չէ, ինձ նման ձևաչափն ու համագործակցությունն էլ հետաքրքիր չեն, որովհետև հիմա այլ բանով եմ զբաղվում, հետընթաց կլինի, իսկ ես իրավունք չունեմ այդ փուլ վերադառնալ։ Միասին ամեն ինչ արել ենք, ֆիլմ ենք նկարահանել, բազում նախագծեր արել, որոնք հեռուստադիտողը կարող է նայել ու հաճույք ստանալ։ Հիմա ինչ եք ուզում տալ և ինչպես ստեղծագործել, որ նաև ինքներդ ձեզ գոհացնեք։ Որոշեցի Մոսկվայում սովորել առաջին հերթին, որպեսզի շփվելու հնարավորություն ունենամ այն նյութի հետ, որն այստեղ չկա, ում է հետաքրքիր Շեքսպիրը, իսկ այնտեղ ես համաշխարհային դրամատուրգիայի բարդագույն պիեսներից մեկում Սոֆոկլեսի Անտիգոնեում Կրեոնին եմ խաղում։ Բարդ ու լուրջ գործեր ենք անում Դաստայևսկի, Օստրովսկի։ Եթե բարձր արվեստի հետ չշփվես, այս ասպարեզում ոչինչ չես հասկանա։ Բայց ինչու չփորձել ձեր նշած բարդ գործերն այստեղ էլ անել, գուցե մեր հանդիսատեսն էլ ցանկանեն նայել։ Պետք է աստիճանաբար հասնել դրան։ Ամեն անգամ հանդիսատես եմ կորցնում, որովհետև որոշ մարդիկ մանրապատումային ժանրում ինձ հիշելով գալիս են ու այլ բան տեսնում։ Բայց կան նաև այնպիսիք, որ դիտելուց հետո մտածում են՝ հլը մի րոպե, սպասեք, փաստորեն սա ինձ հետաքրքրեց։ Վաղուց չեմ աշխատում այն մարդկանց համար, ովքեր ինձնից նման բաներ են սպասում, հեշտ, հասարակ, պարզ, մատչելի, պետք է ամեն ինչ իմաստ ունենա, ուրախացնել, բայց նաև լրջացնել։ Մինչև այս պահը, եթե հետադարձ հայացք գցենք ձեր անցած ճանապարհին ու ձեռքբերումներին, որ աշխատանքներն եք համարում այցեքարտային։ Անտիգոնեն կարևոր փուլերից մեկն էր, որ անցա։ Բեմական արվեստի բարձրագույն դպրոցում հազվադեպ է լինում, որ հանդիսատեսը երկար ծափարի ու բրավո գոռա, բայց մեզ հաջողվեց արժանանալ դրանց։
6 ամիս առաջ ենք խաղացելու, հիմա հասկանում եմ, թե հաջորդ անգամ ինչեր պիտի չանեմ։ Չկա այնպիսի սահման, որին կարող եմ հասնել, կարևորն իմանալն է, որ անելու շատ բան ունես։ Ձեզ ինչ ուղերձ կուղարկեք ապագա, որ 80 տարեկանում կուզեք լսել։ Ուժ, եռանդ ու մտքի թռիչք, դիմադրեմ, դիմացկուն լինեմ, որովհետև շատ լավ բաներ կարելի անել ու պետք է անել, լավագույնը առջևում է։ Ամենակարևորը մեր երկրի վիճակն է, որն ամեն ինչի վրա շատ է ազդում։ Պահերեն եղել ոչինչ անել չէր ստացվում, կամ ստիպված ներկայացում ենք խաղացել, որովհետև հանդիսատեսին էլ պետք էր ինչ-որ ձևով այդ վիճակից հանել։ Բայց ոչ ոք չգիտի, թե ցանկապատը կամ հրեշը լուսնի վրա խաղալիս ինչերի միջով ենք անցնում։ Շատ կարևոր գործեր են, որոնց ամեն անգամ անդրադառնալիս ինքներս էլ հուզվում ենք ու տանջվում, հասկանում, ոչինչ չի փոխվել։ Ուսանք հնարավորություն կունենանք հանգիստ աշխատել, խաղաղ ապրել ու ոչ մեկին չկորցնել, որովհետև շատ քիչ ենք ու դրա իրավունքը չունենք։ Իսկ անցյալ ինչ կուղարկեք երիտասարդ Մկոյին։ Այս տարիքն ինձ շատ է դուր գալիս, սիրում եմ։ Ինչ մտքի վրա եմ ինձ բռնել, միշտ բեմ դուրս գալիս, հուզվում է և թուլանում։ Սովորելուց հետո այնքան կենտրոնացած եմ անելիքներիս վրա, որ պարզապես դրան ժամանակ չի մնում։ Հասկանում եմ, որ ճիշտ ճանապարհով եմ գնում։ Կարծում եմ, իմ տարիքում ու որոշակի ճանաչում ունեցող այլ մարդ չկա մեր երկրում, որ իրեն հասկացնի, սովորել է պետք։ Ուրախ եմ ունակ լինել գիտակցելու, որ առաջ շարժվելու համար այդ փուլերն անցնելն ինձ պետք են։ Հետո կլինեն այլ փուլեր, այնպես որ Մկոյին կասեմ, սովորիր ու գնա նույն ճանապարհով։ Ովքեր են ձեր մարդիկ, ովքեր հասկանում են ինձ, ինչն անել մի միջայլոց, շատ բարդ է, սիրում են աշխատել և գլուխ չպահել, որոնց հետ կարող ես երկար ճանապարհ գնալու վստահ լինել, որ մեջքից քեզ չի խփի, չեն տրտնջում ու իրենց փոքր մեծությունից չեն բավարարվում։ Նայում ես մարդն ինչ է արել իր կյանքում, պարզապես ինչ-որ սերիալում կամ ներկայացման մեջ է եղել ու իրեն թվում է այնքան մեծ է և արդեն դեմք է դարձել։ Տարիների փորձի շնորհիվ միանգամից բացահայտում եմ նման մարդկանց, հաջորդ անգամ էլ հետները չեմ աշխատում, որովհետև դա խանգարում է։ Նորն ես փորձում բացահայտել, բայց գործընկերը այլ բաների մասին է մտածում, հավես չունի ու շանում է փորձից կամ ներկայացումից, այդպիսիներն ինձ հետաքրքիր չեն։ Ինչ անելիքներ ունեք։ Բազմաթիվ են, այս տարին ինձ համար թատերական էր, 4 ներկայացում ու բարձ շրջանում կարողացանք բոլորն էլ պահել, որովհետև հանդիսատես ունենալը բարդ է, պետք է շատ սիրեն քեզ, որ գան դիտելու։ Կուզեմ, որ մարդիկ ուշադիր լինեն մեր աշխատանքին, իսկապես ջանք ու եռան չենք խնայում, որ կարևոր մտքեր տեղ հասցնենք։ Վերջում ծափահարությունների ժամանակ ներկաների դեմքի արտահայտություններից զգում եմ, թե որքան լցված են։ Կյանքում առաջին անգամ թատրոն գնացած մարդն անլուրջ գործ տեսնելու դեպքում հնարավոր է չցանկանա նորը դիտել։ Մեր առաքելությունը նաև նրանում է, որ երիտասարդներին պոկենք հեռախոսներից ու բերենք թատրոն, ինչն ամենաբարձն է։ Թատրոնը չի կարող չլինել մարդու կյանքում, այնինչ այստեղ է տեղի ունենում, ոչ մի այլ վայրում չկա։